մոտ 9 օր, 8 օր, չէ, 10 օր առաջ, համարը 10-11 օր, 26-ին գնացի, 7-ին զոհվել։ Եվ ընկերներից մեկը ասեց, Դավիթ ջան, Վարդանը տան կախփել մի քանի արգան, իսկ ինքը բան չէր ասում, հետո որ ասի, ապեր, տան կես խփել, ես թարս նայեց այդ ընկերոջը։ Ինձ էլ ասեց, պապ, ես Արնոլդ Շվարցենեգերն եմ, ինչն եմ տան խփել, դասակով են խփել, ասեց շատ կողտրիկ ժպիտով, ես իրան գիտեի, ես իրան հավատում էի, նախ հավատում էի նրան, որ միգուցե խփելը վերջ չասես, նաև հավատում էի, որ կարող ենքան անկես լինել, որ իրոք ինքը այդ պրոցեսի մեջ մի մասն է արել, եւ եթե չի ասում, ուրեմն հարմարակցել, եւ հետաքրքիր է, ես վերջերս այդ սոցիալական հարցերով բան կանչում են որպես զոհված բան, քրոջս տղան ա գնում եւ զանգեց, ասում ա, դա դու գիտեիր, որ Վարդանը ենթասպա է, ասում եմ, չէ, ասում ա, բաստեղ ենթասպաների մեջ ա գրված իրան, այսինքն դա էլ չէր ասել, մարդիկ սերժանտ են ստանում, ընկերները հավաքվում են խնջույքեր, ինքը ենթասպայի դարձել, ինչ չէր ասել։